Bonnet Bolorin Lin միացանձի։ Դա վերջերը ուր ջան բալյուս ես, ուզում եմ ձեզ զգուշացնեմ, ոնց որ զգուշացմանը, որ Արթուրի հետ վիդյոները կնկարեմ այն ժամանակ, երբ որ արդեն կամերաս կուղարկել են Ամերիկայից։ Ես ամշուտ առել եմ Ամերիկայում, ուղղակի թողել եմ այնտեղ, այս հատ կուղարկեն մոտավոր երմի 3-4-ից։ Չէ, 3-4-ից չէ, երմի 10-15 օրից նոր այդտեղ կլինի, եթե ոչ ուշ, որովհետև դժվար է էլի միջով հասնել։ Այս կամերաս կնկարեն բեմբոզլած Չեմ բուզելը, չէ, չէ, կարող առնկարեն, կարող է չէ, չեմ խոստանում, որովհետև իմ կամերավ ասեմ խիչ եմ նկարում, հեռախոսը սկսել էկրանը ջարդել, իմ մայրերի էկրանը այդքան լավ չի երևում, համել այս էկրանից մոտ խազ է գնացել էլի, լավ չի լինում ու երկար չի նկարում, գիգաբայտ շատ չունի, դրա համար մենք էլ ուզում ենք երկար վիդեոներ նկարենք ու երբ որ կգա կամերան այդ ժամանակ կնկարենք, այսպես ձեզ զգուշացնեմ, դե ինչ սպասենք կամերային, որպեսի նորից ավելանան։ Դուք այս ժամանակում կարող եք գրել, թե մենք ինչ չենք կարող ենք անել։ Դե լավ, ժողովուրդ ջան, հաջող ձեզ, կսպասենք, մինչև կամերան կգա։